Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Վայ, Ավո, էս ի՞նչ ես անում, դերի մեջ ես, դեր ես տանում», գրում են հեռուստադիտողները։ «Վայ, Ավո, տիպդ կտրվի։ Հունան կաշվիդ վրա զգա, որ իմանաս կորցնելը որն ա հասնում ա քեզ, կարող ա Արամն ա սպանել, մի քիչ նիտոյ ա։ Բայց մեղք էր Էռնան, քաղցկեղից բուժվեց, ավտովթարից մահացավ։ Ինչ լավ է, որ մայր ու աղջիկ հաշտվեցին, Լեան բարի ա էլի, հո զոռով չի, բայց շատ մեղք ա։ Պապին ու թոռներն ինչքան լավ մարդիկ են, հիացած եմ, Հունան, բրավո։ Հունան, լավ չէ, չէ՞, տարիներ առաջ դուք անմեղ մարդու կյանք խլեցիք, կյանքը բումերանգ է։ Մենակ ես եմ մտածում, որ Արամն ա սպանել Էռնային։ Մանան ջան, դու շատ լավն ես, քեզ շատ եմ սիրում»։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները։ Հեռուստադիտողները տարօրինակ են գտնում Արամի պահվածքը։